Ինչ ոչ կետիրան Երևան 14-րդ կինոփառատոնը արդեն իսկ ժամկետային իմաստով հստակեցված է հուլիսից 9-ից 16-ը, Թումոն, որ տարիներ շարունակ հանդիսացել է ոչ կետիրանի կարևորագույն պլատֆորմերից մեկը, այս տարի եւս անմասն չէ եւ մենք ներկայացնում ենք ոչ կետիրանը Թումոյի հիմնականում երկու ուղղվածություններով՝ վարպետության դասեր, հուլիսի 11-ին, 12-ին եւ 13-ին ունենալու ենք շատ դարձքեր վարպետության դասեր ամեն օր ժամը, նշված օրերին ժամը 16:00-ին, վարպետության դասեր ունենալու Ֆրեդ Քելեմենը, Յուջին Քորը եւ Թոմ Ֆասերթը։ Ֆրեդ Քելեմենը այն հետաքրքրական օպերատորներից եւ ռեժիսորներից է, որը ոչ միայն ունի մասնակիտացված փորձ եւ դժվար հաշվներ ստացած մրցանակները, այլ նաեւ մեծ փորձառություն ունի դասավանդելու։ Ֆրեդ Քելեմենը վարպետության դասը հիմնական հետաքրքրական է լինելու կինոյի պատկերային մասի հետ առնչություն ունեցող մարդկանց, այսինքն ռեժիսորներին եւ օպերատորներին, խոսելու է հիմնականում լույսի եւ ստվերի օգտագործման հիմնական հարմոնիաների մասին, որը այսօրվա կինոյին է բնութագրում։ Յուջին Քորը ուրեմն հետաքրքրական մի նախաձեռնությամբ է հանդես գալու, ցուցադրելու է իր Վալդո Սոլ սցենարիստի դեգերումները կարճամետրաժ վավերագրական ֆիլմը եւ խոսելու է վավերագրական կինոյի սցենարային առանձնահատկությունների մասին, իսկ Թոմ Ֆասերթը հիմնականում խոսելու է ռեժիսորական առանձնահատկությունների եւ ժամանակակից պոստմոդեռնիստական կինոյի լեզվական առանձնահատկությունների մասին։ Փառատոնի շրջանակներում եւս հանդիպումներ են ունենալու մի շարք հետաքրքիր ռեժիսորների հետ, այսինքն բոլոր մեր կինոուրբաթները նվիրված են դինելու Ոսկե Ծիրանին, Թամարա Ստեփանյանին ֆիլմն ենք ցուցադրել, ունենալու ենք պրեմիերաներ եւ ծրագիրը հիմնականում ամփոփելու ենք հուլիսի 28-ին, ցուցադրելու ենք Դերդո Մայրիկը եւ Ընկուզենի ֆիլմը, որը թուրք ռեժիսորի նկարահանած ֆիլմ է, հայ կնոջ մասին, որը ապրում է Թուրքիայում եւ ունի խնդիրներ, թե ինչ խնդիրներ նա ունի, կարող ենք տեսնել ֆիլմի ընթացքում եւ հետո քննարկել։ Բոլոր ուրեմն ցուցադրվող ֆիլմերը ունենալու են անգլերեն եւ հայերեն ենթագրեր, այսինքն հասանելի են լինելու թե անգլախոս թե հայախոս կինոսերների համար, ունենալու ենք բավականին հագեցած ծրագիր, ձեզ մնում է միայն ունենալ ցանկություն հետեւել Թումոյի պաշտոնական Facebook-յան էջին, իմանալ առավել մանրամասն անցկացվող միջոցառումների մասին եւ միանալ մեզ։ Դե ի՞նչ, գնացինք առաջ։